հոգևոր ճիգերի էությունը կայանում է ինքնազոհողության մեջ, կայանում է այս աշխարհից հրաժարման մեջ, քանի դեռ մենք այս աշխարհում ենք, քանի դեռ մեր հոգին ստրկացած է աշխարհիկ բաղձանքներով, մենք չենք կարող մտնել հոգևոր ոլորտ։ Մարդը շատ հաճախ հույսը դնում է ինքն իր վրա, իր ունեցածի վրա, իր հարստության վրա, իր դիրքի վրա, իր ապրումների վրա, իր մտքերի վրա եւ այլն։ Այսինքն մարդը ունի շատ կարճացություններ այս աշխարհում եւ ինքը փորձում է հոգեվոր ապրումները փոխարինել հենց դրանցով, այսինքն հույսը դնել ոչ թե Աստծո վրա, Աստծո զորության վրա, այլ այս աշխարհի ինչ-ինչ իրողությունների վրա։ Եվ այդ պատճառով ինքը չի կարողանում մտնել հոգևոր ոլորտ։ Հոգևոր ոլորտ մտնելու համար մենք պետք է հետս հետե հրաժարվենք բոլոր այն բաներից, որոնց հետ մենք հույս ենք կապում, որտեվ դրանցից եւ ոչ մեկով մենք չենք կարող ժառանգել հավիտենական կյանքը եւ չենք կարող մտնել անանց ուրախության մեջ։ Ավետարանը այդ իսկ պատճառով մեզ ասում է, որ պետք է հրաժարվես այդ ամենից, երանի հոգով աղքատներին։ Հոգով աղքատությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ աղքատանալը այս աշխարհի այսպես կոչված հարստություններից եւ փարթամություններից, որպեսզի կարողանաս մտնել երկնքի արքայության հարստության մեջ։ Երբ ասվում է հրաժարվելու մասին, կամ խոսվում է հոգով աղքատության մասին, կամ այս աշխարից հեռանալու մասին, պետք է հիշել միշտ, որ սա նախ եւ առաջ ներքին խորհրդական իրողություն է։ Մենք պետք է հրաժարվենք այդ կապվածություններից, այդ կեղծ հույսերից եւ հույսը ճշմարտապես դնենք Աստծո վրա։ Ինչ օգուտ է մարդուն, եթե ամբողջ աշխարհը շահի եւ հոգին կորցնի, ասում է ավետարանը, եւ հոգին կորցնելու վտանգը չափազանց մեծ է այս աշխարհում, մեղքի անկման հետևանքով իշխանական հոգին, որը պետք է իշխեր ծառայական մարմնի վրա, հայտնվել է ծառայական մարմնի իշխանության տակ, այսինքն մարդկային կյանքի բոլոր շարժումները, բոլոր ձգտումները եւ բաղձանքները դարձել են խիստ մարմնահակ, մարդը չի առաջնորդվում հոգևոր օրենքներով։ Ուրեմն հոգևոր կյանքի բուն նպատակը կյանքի հոգևոր օրենքի վերականգնումն է, որը նշանակում է, որ մարդը պետք է ըստ հոգու ապրի, այսինքն մարդկային կյանքի բոլոր իմպուլսները եւ շարժառիթները պետք է գան մարդու հոգևոր կենտրոնից, մարդու սրտից։ Մարդկային էությանը ներհատուկ այս երկնային փնտրումները միշտ չէ, որ ճիշտ հունով են ընթանում։ Ժամանակակից աշխարհում կան բավականին մեծ վտանգներ եւ մարտահրավերներ, ամենատարբեր աղանդավորական շարժումներ եւ կրոնական ուղղություններ առաջարկում են ամենազանազան ճանապարհներ, որոնք մեր մեջ իբրև թե պետք է բացեն հոգևորը եւ մեզ պետք է ցույց տան երկնային վերելքի ճանապարհը։ Ուր են հասել մարդիկ այդ ճանապարհով։ Կա այդ ճանապարհի իրագործման պատմական փորձ։ Ինչպես զերծ մնալ մարդկային չափազանցումներից եւ ինչպես է հնարավոր առհասարակ անսահմանը չափել մեր մարդկային վերջավոր ճիգերով։ Կարող ենք մենք հասնել այդ աստվածային անսահմանությանը։ Այս հարցերին է, որ յուրաքանչյուր կրոնական ուղղություն պետք է փորձի պատասխանել եւ ցույց տալ իր ճշմարիտ վկայությունը։ Կամ մեկ շատ կարևոր առանձնահատկություն, որով քրիստոնեությունը տարբերվում է յուրաքանչյուր կրոնական համակարգից։ Միմիայն քրիստոնեության մեջ է, որ Աստված մարդանում է մարդուն փրկագործելու համար։ Մենք ասում ենք, որ Աստված մարդացավ, որպեսի մարդն Աստվածանա։ Այսինքն երկնքից դեպի երկիր
բացվում է ճանապարհը փրկության եւ մարդը ստանում է ճշմարիտ իրական եւ հստակ ճանապարհ բարձրանալու դեպի երկինք Հիսուս Քրիստոսով տրված Հովանես ավետարանիչը ուղղակի ասում է եւ մենք տեսանք եւ մեր ձեռքերը շոշափեցին կենաց բանը այսինքն մենք այլևս չենք խոսում վերացարկված հոգեվորի մասին անսահման հերու գտնվող աստվածության մասին այլ այդ անսահման հերվում գտնվող աստված դարձել է մեզ համար անընդմիջելի մեր ձավոր խիստ կոնկրետ որոշակի եւ շոշափելի իրողություն որի հետ կարող է հաղորդակցվել յուրաքանչյուր քրիստոնյա հետեւաբար քրիստոնեությամբ ընդհանրապես մարդու հոգեվոր գիտակցությունը վերջնականապես փրկվում է աստվածայինի ընկալման վերացարկումներից աստված այլևս կոնկրետ իրողություն է դարձել մարդու համար դարձել է մարդու մերձավորը դարձել է ճշմարտապես մարդ եւ դրա համար մարդու համար հնարավոր է դարձել հոգեվորի ձեռքբերումը հոգեվորը դարձել է մարդկային բնության սեփականությունը ընդհանրապես եթե մենք խոսում ենք ճանապարհի մասին ճանապարհ հասկացողության մասին ոչ թե պարզապես կրոնական ընդումների մասին ապա կարող ենք ասել որ դա տրված է Հիսուս Քրիստոսով եւ ինքը հենց ասում է Հիսուս Քրիստոս որ ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը այսինքն դա Աստծուց մեզ տրված ճշմարիտ ճանապարհ է որով մենք կարող ենք հստակ կերպով հասնել ճշմարտությանը եւ այդ ճշմարտությունը ձեռք բերելով մենք կարող ենք արդեն մտնել հավիտենական կյանքի մեջ յուրաքանչյուր կրոնական համակարգի իսկությունը ստուգվում է այդ համակարգով իրագործված պատմական փորձառությամբ եւ այս առումով քրիստոնեությունը ունի հսկայածավալ հոգեվոր ժառանգություն եւ փորձառություն անգերազանցելի փորձառություն որով մարդիկ դարեր շարունակ հաղթահարել են այդ երկրից դեպի երկինք ձգվող հոգեվոր ճանապարհը Եվ յուրաքանչյուր մարդ կարող է իր ներքին փորձառությունը համեմատության մեջ դնել եկեղեցու ընդհանրական փորձառության հետ։ Տեսնելու համար ճիշտ է արդյոք ինքը ընդանում, չի շեղվել։ Եվ այս համեմատության ժամանակ շատ կարևոր է ոչ միայն սեփական փորձառության пассив համեմատությունը, այլ առավել կարևոր հանգամանքը այն է, որ այդ փորձառության ժամանակ մենք դիմում ենք այդ փորձառությունը իրագործած այդ հոգևոր սխրանքները իրագործած սուրբերի բարեխոսությանը եւ ստանում նրանց երկնավոր բարեխոսությունը եւ օժանդակությունը այս առումով քրիստոնեությունը եզակի ճանապարհ է եւ երբ խոսում ենք այդ ճանապարհի մասին մենք նկատի ունենք աղանդավորական զանազան եւ բազմապիսի խեղաթյուրումները այլ նկատի ունենք ուղափառ ճանապարհը որը հաստատված է մեր Տեր Հիսուս Քրիստոսի սուրբ մարտեղությամբ եւ կենթանի առաքելական հաջորդականությամբ նկատի ունենք այն ինչ ուսուցանում է հայ առաքելական ուղափառ սուրբ եկեղեցին եւ ինչը ավանդված է նրա կենթանի վկայությամբ դարեր շարունակ